Ողջանրապետության տարածքում շարունակվում է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախաձեռնությամբ և Գագիկ Ծառուկյան հիմնադրամի աջակցությամբ անցկացվող առողջապահական ակցիան։ Հերթն այս անգամ Տավուշի և Լոռու մարզերինն էր։ Տավուշի մարզում Էրեբունի բժշկական կենտրոնի 14 մասնագետներից բաղկացած խումբը առաջինը հյուրընկալվեց նոյեմբերյան քաղաքի պոլիկլինիկայում։ Քաղաքային պոլիկլինիկա խիստ մարդաշատ էր։ Բուժօգնություն ստանալու համար ներկայացել էին ոչ միայն նոյեմբերյան քաղաքի, այլ նաև այդ տարածաշրջանի գյուղերի բնակիչները։ Տեղի էր ունենում այցելուների բուժզննում, տեղում տրամադրվում էր անհրաժեշտ դեղորայք, տրամադրվում էր նաև բժշկական խորհրդատվություն։ Ինչպես նախկինում, այնպես էլ նոյեմբերյան քաղաքում պոլիկլինիկային տրամադրվեցին դեղամիջոցներ, որոնք անհրաժեշտության դեպքում պետք է տրամադրվեին դրանց կարիքն ունեցողներին։ Իսկ այն հիվանդները, ովքեր հետագա բուժման վիրահատական միջամտության կարիք ունեին, ուղեգրվում էին Էրեբունի բժշկական կենտրոն, ուր անվճար բուժվելու կամ վիրահատվելու էին։ Նոյեմբերյանի բնակիչների խոսքերով, հեռավոր սահմանամերձ Տավուշի մարզից համապատասխան բուժօգնություն ստանալու համար Երևան հասնելը բազմաթիվ խնդիրների հետ է կապված լինում, հատկապես ֆինանսական։ Առողջապահական ակցիայի հաջորդ հանգրվանը մարզի Բերդ քաղաքն էր, որը մարզի ամենահեռավոր տարածաշրջանն է։ Սահմանամերձ այս տարածքը մի տեսակ կտրված է մեծ աշխարից։ Բերդի տարածաշրջանում մասնագետ բժիշկների պակաս կա, նշում էին մարզի բնակիչները։ Բնակիչներն անգամ կես կատակ, կես լուրջ նշում էին, որ վիրահատությունների ժամանակ գործուղման սկզբունքով է օրինակ անզգայացնող բժիշկ գալիս իրենց քաղաք։ Այստեղից բուժման նպատակով Երևան հասնելը մայրաքաղաքում բուժօգնություն ստանալն էլ մեծ ծախսերի հետ է կապված, նշում էին բնակիչները։ Բերդի բժշկական կենտրոնում առողջական տարբեր տեսակի խնդիրներ ունեցող մարդիկ ժամանել էին նաև հարակից գյուղերից։ Խնդիրները տարբեր էին, բժիշկների վերաբերմունքը միատեսակ հոգատար։ Գագիկ Ծառուկյան հիմնադրամի աջակցությամբ բարեգործական բժշկական ակցիան իրականացվեց նաև Տավուշի մարզկենտրոն Իջևան քաղաքում։ Իջևանի առողջության առաջնային պահպանման կենտրոնում այդ օրը անվճար բուժզննում անհրաժեշտ օգնություն ստացավ Իջևան քաղաքի և տարածաշրջանի շուրջ 700 բնակիչ։ Գրեթե 400 մարդ նախաձեռնության շրջանակներում Ալավերդի քաղաքում ստացավ համապատասխան բուժզննում։ Հիմնականում հերթեր էին գոյանում ակնաբույժի, սրտաբանի և նյարդաբանի աշխատասենյակների առջև։ Ալավերցիները շեշտում էին, որ սոցիալական պայմանների և հեռավորության պատճառով ոչ միշտ է հնարավոր լինում որակյալ բուժօգնություն ստանալ։